Ընդհանուր նախագիծը վերաբերվում էր պահնորդական գործունեության որոշակյացմանը, ստանդարտացմանը, ոլորտի վերահսկողության և հաշվետվողականության ամրապնդմանը, ինչպես նաև հանրային անվտանգության ապահովման տեսանկյունից որոշ խստացումներին։ Ներկայացնեմ, որ առաջին ընթերցումից հետո ստացել ենք առաջարկներ, ինչպես ազգային ժողովի պատգամավորներից, այնպես նաև իրենց միջնորդությամբ որոշ խոշոր պահնորդական կազմակերպությունների ներկայացուցիչներից եւ այս առումով նախագիծը լրամշակվել է, ես գոնե մի քանի նաեւ պահնորդական խոշոր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ ունեցել եմ խոսակցություններ եւ քննարկումներ եւ այս փուլի համար մենք ունենք որոշակի կոնսենսուսային տարբերակ, ըստ այդմ փոփոխությունները առաջինից երկրորդ իմասով վերաբերվում են առաջին մասը խստացումներին, եթե նախնական նախագծով պահպանվող անձին այլ տրանսպորտային միջոցով կամ 3-ից ավել պահնորդով ուղեկցելը նախատեսում էր առաջին դեպքում 500,000 դրամ, մեկ տարվա ընթացքում կրկնելու դեպքում 1 միլիոն դրամ, ապա ավելացվել է, որ մեկ տարվա ընթացքում երրորդ անգամ նման իրավախախտում կատարելը հանգեցնելու է լիցենզիայի զրկման։ Բացի այդ, վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի համապատասխան հոդվածը նախատեսում էր վարչական տուգանք պահնորդական ծառայություններից օգտվելու կամ դրանք առաջարկելու դեպքերով, մենք այն լրամշակել ենք նաև ծառայությունների մատուցման մասով, այսինքն բուն մատուցման, որպեսզի ել ավելի որոշակի լինի այս պարագայում հոդվածը եւ սանկցիաները նույնպես ավելացրել ենք, նախատեսելով 900,000-ից մինչև 1,100,000-ի չափով վարչական պատասխանատվություն այս արարքների համար։ Մասնավոր պահնորդական կազմակերպություններից ստացված առաջարկների հիման վրա մենք կատարել ենք լրամշակումներ, մասնավորապես սահմանել ենք նոր տեսակի հատուկ միջոցներ, մասնավորապես զրահաբաճկոն, սաղավարտ, արցունքաբեր, գրգռիչ գազով ձեռքի սրվակներ, որոնք նախկինում չկային, բայց դրանք կիրառելի են եւ բավականին զսպող եւ միևնույն ժամանակ անվտանգ են իրենց տեսակով, ինչպես նաեւ մեծ մտահոգություն էր առաջացել ապահովագրության սխալի հետ կապված պահնորդական գործունեության սխալի հետ կապված ապահովագրության պարտադիր ուրեմն նորմը, այս առումով նշեմ, որ այս իրավահարաբերությունները թողնվել են կառավարության որոշման տիրույթին եւ մենք ընդհանրապես նախատեսել ենք լիազորող նորմ, որ կառավարությունը կորոշի, ուրեմն ռիսկի ապահովագրության չափի եւ կարգի հետ կապված մնացած հարցերը, ինչը ուժի մեջ կմտնի 2026 թվականի հուլիսի 1-ից եւ հնարավորություն կտա ավելի խորքային քննարկումներ իրականացնելու, նաեւ պահնորդական կազմակերպություններ եւ մյուս գործընկերներ լավագույն լուծումների գալու համար։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ, խնդրում եմ փոփոխություններով հանդերձ շատ լավ ընդունել։